Tilek mi hankart ձե չի լինի լինի մտածի հիմա մտածում եմ արդեն իսկ ձեր աշխատավայրը ձեր բիզնեսը ընտանեկան դեր ի՞նչ բիզնես արդեն փակի բիզնեսը դրիք է քանի տարեկան ծառեր են օ 15 իսկ այնտեղ որ փակցված է շինարարություն կատարելու մասին ցուցանակը այնտեղ շին թույլտվությունը նշված չի ով է իրականացնում ընդամենը նշված է շինություն հարևանները երբ որ իմացան առաջի ցուցանակը երբ որ կախված էր բարձրահարկ 12 հարկանի կարտեմ կպած ուզում էին կառուցեին ուստեղ հարևանները հավաքեցին ստորագրությունները եւ դիմեցին քաղաքապետարան դիմեցին որ իրանք դեմ են որ ուստեղ շենք կառուցվի քաղաքապետարանից ստացել էին պատասխան որ մենք հաշվի առնենք ձեր բողոքը Իսկ մտահոգությունը որն է արևը շենքերի արանքում նորից չենք պետք է բարձրահարկ կառուցվի նորից բետոնացվի այս ամբողջ տարածքը հարևանները երկու անգամ կարծեմ եթե չեմ սխալվում երկու անգամ բողոքեցին իրանք այդ ցուցանակը հարևանները ջարդեցին հետո ներքևը տեղադրեցին փոքր ավելի փոքր հարկով ցուցանակ բայց դրա սեփական դրա թույլտվության շինարարության թույլտվության թուղթը անգամ չգերեցի, ցույց չտվեց։ Սա դասական խարդախությունը դիմել ենք համապատասխան մարմինին, որպեսզի հարուցեն քրեական գործ, որ տրամադրվել է Յուլիա Զաքարյանի մի բնական, որը պատկանել է այլանց, ոչ լսելով այդ անձանց, ոչ այդ փաստերը խորանալու, մերժել են քրեական գործի հարուցումը ոստիկանության աշխատողները։ Այնուհետև դադախազությունը վերացրել է այդ որոշումը, ասել է քրեական գործ հարուցել, 4 ամիս քննում են քրեական գործ, այն դեպքում, որ փաստերը ակնհայտ են, որևէ գործ քննելու խնդիր չկա, քանի որ ինքը առաջ կատարող Վլադիսլավ Մակարյանը ընդունում է, որ իրոք Յուլիա Զաքարյանի դատանի վճռով հաշտության համաձայնություն են կնքել եւ իրեն տրամադրել է մի բնական, որը փաստացի այլանձի սեփականատեր էր։ Դեռ մեղադրանք չի առաջացել ոչ մեկին։ Բայց դա կլասիկ իմ կարծիքով դասական հապշտակության եւ խարդախության միջոցով հապշտակության մեթոդանա, անցակաս բանակով արարքա։ Երբ որ մի մարդու անունով գրանցում ես մի բնական, որը հանդիսանում է ալանդի սեփականության։ Բայց փաստերի մեջ կա եւ Ղևոնդ Ղալոմյանի եւ Վլադիսլավ Մանգասյանի գործողությունների գնահատական տալու խնդիր, որովհետեւ գլխավոր դատախազը ուղղակի նշել է իր որոշման պարզը, թե Ղևոնդ Ղալոմյանը գումար վճարել է Յուլիա Զաքարյանի պայմանագիր կնքելիս, թե ոչ։ Իրականում չի վճարել, ապացույցները լրիվ կան։ Սա որոշումն է քրեական գործ հարուցելու մասին, որը